Երեք վիշապ, հեղինակ և ընթերցող Նունե Սարգսյան։ Երեք վիշապ Շատ ժամանակ առաջ կային երեք եղբայր վիշապներ կային։ Նրանք ապրում էին խորը լճի հատակում։ Մեծ եղբայրն ուներ կապույտ մաշկ, որի վրա կային դեղին պուտեր։ Եվ նա կարողան մեր այնքան բարձր մռնչալ, որ լճի մակերեսին հսկա ալիքներ էին առաջանում։ Միջնակ եղբոր մաշկը դեղին էր, մեծ մանուշակագույն պուտերով։ Նա այնքան բարձր մռնչում, որ լճի բոլոր ձկները վախից դողում էին։ Փոքր եղբոր մաշկը պարզ շագանակագույն էր։ Մաշկի վրա ոչ մի պուտ չկար, նա նույնիսկ մռնչալ չգիտեր։ Երկու գույն զգույն վիշապները երբեմն ծիծաղում էին իրենց փոքր եղբոր վրա։ «Դու քեզ վրա ոչ մի գունավոր պուտ չունես, նույնիսկ մռնչալ չգիտես», միշտ ծաղրում էին նրանք։ Ի վերջո փոքր վիշապն այնքան ամաչեց իր թերությունների համար, որ ուղակի փախավ լճակից։ Նա վազեց հեռու, շատ հեռու, վազեց այնքան, որ հոգնեց և գլուխը խփեց մի հաստաբուն ծառի, որն աճել էր ճանապարհի մեջտեղում։ Նա ցավից փակեց աչքերը, աղավաղեց դեմքը և սկսեց դրորել ճակատը, ուֆ-ուֆ-ուֆ-ուֆ։ Հենց այդ պահին էր, որ վերևից լսվեց մի ձայն։ Վիշապը նայեց վերև և նկատեց մի մեծ սև կատվի։ «Միաու, ով ես դու?» հարցրեց մեծ սև կատուն։ «Կարծես թե ես վիշապ եմ», պատասխանեց վիշապը, «սակայն մաշկիս վրա գունավոր պուտեր չունեմ և նույնիսկ մռնչալ չգիտեմ»։ Այս ասելով վիշապը նորից հիշեց իր դժբախտերությունները և արցունքի երկու մեծ կաթիլներ գլորվեցին նրա աչքերից։ Մեծ սև կատուն բարի էր, նա խղճաց վիշապին։ «Դու կարգին վիշապ ես իմ կարծիքով», ասաց կատուն։ «Ես քեզ կտանեմ իմ տիրուհու մոտ. նա վհուկ է և անհամար կախարդություններ գիտի. դու պատմիր քո դժվարությունները, գուցե նա կարողանա օգնել»։ Մեծ սև կատուն նստեց փոքր վիշապի ուսին և ցույց տվեց վհուկի խրճիթի ճանապարհը։ Վիշապը թակեց դուռը և քիչ հետո վհուկը հայտնվեց շեմին։ Բոլորը կարծում են, թե վհուկները չար են, բայց միշտ չէ, որ այդպես է։ Սև կատվի տիրուհին հոգնել էր չար վհուկ լինելուց, նա որոշել էր դառնալ բարի, չնայած դեռ շատ սարսափելի տեսք ուներ։ «Սիրելի տիրուհի, կարող ես օգնել այս փոքր բարի վիշապին»՝ հարցրեց սև կատուն։ «Նա ուզում է մեծ գունավոր պուտեր ունենալ մաշկի վրա և ուզում է մռնչալ իր եղբայրների նման»։ «Դա դժվար չի», ասաց վհուկն անմիջապես։ Առանց երկար բարակ մտածելու նա թափահարեց թևերը և մի քանի կախարդական բառեր մռմռաց։ Անցավ մի ակնթարթ և վհուկի կախարդության արդյունքը երևաց։ Փոքր վիշապի գորշ մաշկը այլևս գորշ չէր։ Նրա մաշկի վրա հանկարծ հայտնվեցին կարմիր, նարնջագույն, կապույտ, դեղին ու վարդագույն պուտեր։ «Ինչ գեղեցիկ եմ», մտածեց փոքր վիշապը
հիացմունքով նայելով իր մաշկի գույների։ Նա բացեց բերանը, վհուկին շնորհակալություն հայտնելու, բայց դրա փոխարեն լսվեց արկում ռունչոց։ Վհուկը կատուն և վիշապը ծիծաղից թուլացա։ Երջանկացած փոքրիկ վիշապը շնորհակալություն հայտնեց կատվին, վհուկին և ուղվեց դեպի լճակ։ Երբ նա հասավ լճակին, կանգնեց ափին, նախապատրաստվեց և բարձր ու սարսափելի մռնչաց։ Իղբայր վիշապները լսեցին ու ցնցվեցին, ով կարող է լճակի մոտ իրենցից բարձր մռնչալ։ Գորտերն ու ձկները լսելով սարսափելի մռնչոցը, գլուխներ դուրս հանեցին ջրից և ապշահար նայեցին փոքրիկ վիշապի փոխված գույներին։ Ափին թափառող գրիաները, խխունջները և թռչունները կանգ առան ու հմայված նայեցին գեղեցիկ վիշապին ու հիացան նրա բարձր մռնչունով։ Երբ երկու մեծ վիշապ եղբայրները հասկացան, որ այդ հիանալի մռնչոց իրենց փոքր եղբորն էր, ուղղակի քարացան, և նրանց մաշկը նախանձից ամբողջությամբ կանաչեց։ Փոքր վիշապը նկատեց, որ եղբայրների վիճակը լավ չէ, և նրանց ուշքի բերելու և հաճոյանալու համար ասաց. «Եկեք միասին խաղանք»։ Բայց երկու մեծ եղբայրները չուզեցին խաղալ իրենց փոքր եղբոր հետ։ «Ով քո մաշկը դարձրեց այդ կանգեղեցիկ, ով քեզ տվեց այդ սարսափելի մռնչոցը»։ Հարցրին նրանք մեծ հետաքրքրությամբ, իրականում նրանք խոճապահար էին։ Հեռավոր ճանապարհին ես հանդիպեցի մեծ սև կատվին, որն ինձ տարավ իր տիրուհու մոտ։ Նա ինձ դարձրեց իսկական վիշապ, պատասխանեց փոքր վիշապը։ Ասում է շտապ, ով է մեծ սև կատվի տիրուհին։ Առավ վհուկը։ Բայց սպասեք, մի գնացեք, ինձ էլ տարեք ձեզ հետ։ Երկու վիշապ եղբայրները շտապ դուրս եկան ջրից, արհամարելով փոքր վիշապին, և վազեցին դեպի հեռավոր ճանապարհը։ «Դե լավ, ինչ արած»՝ նրանց հետևից բղավեց փոքր վիշապը։ «Քանի որ դուք ինձ հետ չեք ուզում խաղալ, ես կխաղամ գորտերի ու ձկների հետ»։ Փոքր վիշապն ուրախ ցատկեց լճի մեջ, ջուրը ցայտեցնելով չորս կողմը։ Գորտերն ու ձկները շրջապատեցին նրան և սկսեցին պտտվել շուրջը։ Մինչ այդ երկու վիշապները գտան մեծ սև կատվին, որը նստած էր ճանապարհի մեջտեղում գտնվող կաղնու հաստ ճյուղին։ «Հեյ դու, սև կատու»՝ ասացին նրանք։ «Ապա մեզ շուտ տար պարավհուկի մոտ»։ Մեծ սև կատուն չպատասխանեց, բայց ծառից իջավ և գլուխը բարձր ու պոչը ցցած քայլեց ճանապարհով։ Երկու վիշապները հետևեցին նրան և շուտով առջևում տեսան վհուկի խրճիթը։ Նրանք թակեցին դուռը։ Այն պահին, երբ վհուկը բացեց դուռը, երկու վիշապները, մոռանալով քաղաքավարության բոլոր կանոնները, ասացին. «Էյ դու, պարավ, տուր մեզ ավելի բարձր մռնչոց, և բացի դրանից մենք ուզում ենք ավելի գունագեղ մաշկ ունենալ»։ Վհուկի հոնքերը զարմանքից վերև բարձրացան, և նա նայեց մեծ սև կատվին։ Կատուն ցատկեց, նստեց տիրուհու ուսին և փսփսաց նրա ականջին։ «Սրանք փոքր վիշապի մեծ եղբայրներն են, բայց շատ անշնորհք են»։ Վհուկն իհարկե որոշեց չօգնել երկու անքաղաքավարի վիշապներին, և այդ պահին հրաշ կատարվեց։ Խրճիթը, վհուկը և մեծ սև կատուն վերածվեցին մի մեծ ժայռի։ «Այս ի՞նչ պատահեց»՝ հարցրեցին երկու մեծ վիշապները և զարմացած իրար նայեցին։ Նրանք բռունցքներով հարվածեցին ժայռին
և հրամայեցին վհուկին դուրս գալ անմիջապես ու կատարել իրենց պահանջները։ Սակայն ժայռը լուռ էր։ Ոչ ոք ժայռից դուրս չեկավ։ Երկու վիշապներ նստեցին գետնին և սպասեցին, մինչև մութն ընկնելը։ Սպասելուց հոգնած քուն մտան։ Նրանք դեռ հույս ունեին, որ վհուկն առավոտյան դուրս կգա ժայռից։ Առավոտը բացվեց, սակայն ժայռն ամփոփող կանգնած էր։ Երկու վիշապները տխուր դրտում բռնեցին ետդարձի ճանապարհը։ Նրանք նայեցին իրենց կանաչ մաշկին, հետո նայեցին իրար և սկսեցին հոնգուր-հոնգուր լաց լինել։ «Ինչու այսպես եղավ?» արցունքն աչքերին հարցրեց մեկը։ «Չգիտեմ», պատասխանեց մյուսը։ «Ախր մենք ոչ մի սխալ բան չենք արել, չէ՞»։ Նրանք ընկան մտքերի մեջ և լուրումունջ քայլեցին հետ դեպի լճակ։ Ետդարձի ճանապարհը երկար էր և մտածելու ժամանակ շատ կար։ Ամենայն հավանականությամբ նրանք հասկացան, թե որն էր իրենց սխալը, և այնքան ամաչեցին, որ նրանց մաշկը ամոթից կարմրեց։ Երբ վիշապ եղբայրները հասան լճակի, տեսան, որ իրենց ուրախ փոքրիկ եղբայրը պահմտոցի է խաղում ձկների և գորտերի հետ։ Նրանք ամոթից թաքցրին գլուխներն ուսերի մեջ, այնքան խորը, որ երևում էին միայն ականջներն ու աչքերը։ Նրանք մեղավոր աչքերով նայեցին փոքր վիշապին և հարցրին. «Կարելի է խաղալ քեզ հետ»։ Փոքր վիշապն ուրախացավ, տեսնելով եղբայրներին։ Նա նկատեց, որ նրանց մաշկը կանաչից դարձել է կարմիր, բայց նրա համար միևնույն էր, թե ինչ գույնի են իր եղբայրները։ Կարևորն այն էր, որ նրանք հիմա միասին էին։ «Ծածկեք ջրի մեջ», կանչեց փոքր վիշապը։ Այդ օրվանից երեք վիշապները դարձան մտերիմ եղբայրներ։ Նրանք միշտ միասին էին և շատ էին սիրում իրար։